Եղբայրներ, քույրեր, Աստված օգնի։ Այն հավատացյալը, ուրեմն խորապես չի հասկացել դեռ Աստված ինչքան է իրան ներել, չի կարողանում իր քրոջը կամ եղբորը ներել։ Անցնում է մի առ ժամանակ, նորից հիշեցնում է, դու էս բանը անցյալում ասեցիր, բայց ներողությունը որտեղ էր։ Խոսքով ասում են, բայց կյանքով այդպես չի։ Շրթունքներն են դրանք, բայց սրտում չի ներել։ Իսկ Աստված նայում է սրտին։ Եղբայրներ, քույրեր, այդ սրտով Տիրոջ առջև չես կարող կանգնել։ Դա նենգ սիրտ է, հիշաչար սիրտ է։ Եղբայրներ, քույրեր, այդ սրտով ո՞նց պիտի օրհնությունը վայելես։ Իմ աղաչանքն է, եթե Սուրբ Հոգին բացել է, դե ինչքան է Տերը քեզ ողորմություն արել, բազում մեղքեր, հանցանքներ ներել, դու պարտավոր ես ուրիշին ներել։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, իմ աղաչանքն է, անկեղծացեք Տիրոջ առջև, որպեսզի մաքրվեք և օրհնություն ձեր կյանքի մեջ, թողություն գտնեք։